Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակելով մեր քննարկվող թեման, ես ամենակարևոր հարցին անդրադառնում եմ հիմա, այսօր, այս մեր քննարկումների, այսպես ասած, երկրորդ փուլում, և դա կապված է առաջնագծի շահերի հետ, որ ես ավելի վաղ այս թեմային չէի անդրադառնում։ Տեսեք, ինձ վերագրվող ամենամեծ մեղքը այդ հայտնի փաստաթուղթն է, որով ասվում է, թե ես համաձայնվել եմ երեք տարածքներ՝ Աղդամ, Լաչին, Քելբաջար հանձնել Ադրբեջանին, իրականում շատ զարմանալի չթվա, բայց այդ դրվագը ոչ թե հանձնելու, այլ պահելու մասին է, որովհետև այդ փաստաթուղթը ստորագրվել է մի իրավիճակում, երբ ընկած էր Շուշին, և երբ ըստ էության Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը ինձ զեկուցում էր, որ ռեսուրսները բավականին պրոբլեմատիկ վիճակում են, մեղմ ասած, և նաև Արցախի քաղաքական ղեկավարությունը իսում էր այդ կարծիքը։ Ես ուզում եմ արձանագրել, և մենք խոսենք նրա մասին, թե ինչ կլիներ, ինչ հեռանկար կբացվեր, եթե այդ փաստաթուղթը այդ պահին չստորագրվեր։ Իրականում այդ փաստաթղթով տրվել է այն, ինչ ըստ ռազմական և ոչ ռազմական գնահատականի մենք կարող ենք չպահել, և ավելի ճիշտ չենք կարողանա այդ իրավիճակում պահել։ Եվ ըստ էության մի իրավիճակում, երբ որ Ստեփանակերտը անպաշտպան էր մնացել, եթե ռազմական գործողությունները շարունակվեին, շատ մեծ հավանականություն կար, որ գրավեր Ստեփանակերտը Մարտունին, Ասկերանը, որից հետո մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ պաշտպանական շրջանները կհայտնվեին շրջափակման մեջ, և մեր հազարավոր զինվորներ կհայտնվեին շրջափակման մեջ, և արդյունքում նաև տեղի կունենար ամբողջական կոլապս։ Ըստ էության հենց այս գնահատականի հիման վրա է կայացվել այդ որոշումը, և պատահական չթվա, որ այս օրերին առաջնագծից արդեն տասնյակ դեպքեր կան, երբ որ զինվորները, առաջին գծում գտնվող զինվորները վիդեո ուղերձներ են հղում, իրենց Facebook-յան էջերում տեղադրում են, որտեղ իրենք պաշտպանում են կայացված որոշումը։ Սա ինչից է, սա նրանից է, որովհետև նրանք տեղում տեսել են և հասկացել են իրավիճակը, ինչքան էլ այդ իրավիճակը դառը լինի։ Սրանում է ամբողջ ճշմարտությունը, ես էլի ուզում եմ ասել, որ ինչ իրավիճակ ունեինք տվյալ պահին։ Տվյալ պահին ունեինք իրավիճակ, երբ որ Ստեփանակերտը գտնվում էր ուղիղ սպառնալիքի ներքո, և զինված ուժերի գլխավոր շտաբի և Արցախի նախագահի գնահատականը այն էր, որ ըստ էության
շատ թույլ է պաշտպանված կամ սիմվոլիկ է պաշտպանված Ստեփանակերտը եւ եթե հանկարծ տեղի ունենար Ստեփանակերտի առումը դա մեր հազարավոր զինվորների կթողներ շրջափակման մեջ եւ արդյունքում մենք կկործնեինք նաեւ այն մնացածը ինչ որ այդ փաստաթղթով արձանագրված է սրանում է ամբողջ ճշմարտությունը եւ հույս ունեմ որ ես կարողացա իմ այս խոսքում բացատրել թե ինչի մասին է խոսքը եւ ինչու է դա տեղի ունեցել շատ է խոսվում շուշիի անկման մասին շատ է խոսում շուշիի շուրջ դավադրությունների մասին եւ ես ուզում եմ ասել որ շուշիի անկումից հետո երկու անգամ շուշին յետ վերադարձնելու փորձեր են արվել մեկը ձախողվել է ամբողջությամբ մյուսը մի ջոկատ հաջողվել է ներս մտնել շուշի եւ ամբողջ հակասությունները շուշիի շուրջ լրատվությունների կապվում էին հենց սրա հետ որովհետեւ մի օր ամսի ես հիմա չեմ հիշում կոնկրետ օրը շուշին ըստ էության անցավ հակառակորդի հսկողության տակ որից հետո մի գրող եղավ, որը մեր կողմից հակագրող նորից շուշին ետ վերցնելու, որը ձախողվեց եւ հաջորդ օրը մեր ջոկատներից մեկը մեկին հաջողվեց մուտք գործել շուշի եւ ահա այդ հակասությունները մարտերը շարունակվում են ում հսկողության տակ է ամբողջը կապվում է այս խնդրի հետ բայց մեծ հաշվով ցավոք իրադրությունը այդ առումով չի հաջողվել փոխել եւ քանի որ այս դավադրությունների մասին խոսակցությունները արդեն քաղաքական մակարդակ են տեղափոխվում ինձ ասցին որ երեք օրինակ բարգավաճ հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարել է որ շուշիի շուրջ դավադրություն է եղել թե իբր հոկտեմբերի 28-ին, երբ Շուշին դեռ կանգուն էր, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստել խաղաղապահներ տեղակայել Լեռնային Ղարաբաղում, բայց ես չեմ համաձայնվել այդ ժամանակ եւ համաձայնվել եմ միայն այն ժամանակ, երբ Շուշին արդեն կորսված ա եղել, այսինքն տենց ա եղել էլի պայմանավորվածությունը, որ Շուշին կլինի, հետո նոր ես կհամաձայնվեմ խաղաղապահների Սա իհարկե բացարձակ անհետություն է, որը կոնկրետ փաստերով է արձանագրվում։ Հա, այնտեղ ասում է, որ իբր ամսի 20 հոկտեմբերի 28-ին Ռուսաստանը պատրաստ էր խաղապահներ մցնել։ Ուրեմն սա ինչ կոնկրետ փաստով է հերքվում այս պնդումը։ Հոկտեմբերի 22-ին ռուսական ՌԻԱ Նովոստի գործակալության տված հարցազրույցում ես հայտարարել եմ, որ կողմեմ Ղարաբաղում ռուսական խաղապահների տեղակայմանը։ Նույնը ես կրկնել եմ հոկտեմբերի 25-ին հնդկական Վիոն հեռուստատեսությանը տված հարցազրույցում։ Եվ այդ հարցազրույցում, այսինքն հոկտեմբերի 22-ին եւ 25-ին հրապարակային կողմ արտահայտվելով խաղապահների տեղակայմանը որևէ կերպ չէի կարող հոկտեմբերի 28-ին դեմ արտահայտվել դրան։ Սա պարզ տրամաբանություն է։ Իսկ եթե դավադրության մասին ենք խոսում կամ պատճառների մասին ենք խոսում, եկեք նաև արձանագրենք մի այսպիսի փաստ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, երբ որ բանտից դուրս եկավ, հայտարարեց, որ կամավորական ջոկատ է կազմելու եւ անձամբ է գլխավորելու այդ կամավորական ջոկատը։
հետո մենք տեսանք ռեպորտաժ վերնագիր, որ Ծառուկյանը հանդիպել է կամավորականների հետ, տեսանք նիվաներ, կամուֆլաժ ներկով ներկած, տեսանք վիլիսներ եւ այլն, բայց այդպես էլ կարծես թե չտեսանք կամավորական ջոկատ, առավել ևս Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ Շուշիի մոտակայքում կռվելիս։ Գուցե հենց սա է պատճառը, որ Շուշին ընկավ, որովհետև այդ ջոկատը, որ ասում եմ, որը այդ խումբը, որը կռվում էր Շուշիի մոտակայքում, և մի խումբն էլ ներս էր թափանցել Շուշի, գուցե եթե բավարար ռեզերվներ լինեին, հնարավոր կլիներ Շուշին պահել։ Թերևս սխալված չեմ լինի ասել, որ Շուշիի անկման առանցքային պատճառներից մեկը Գագիկ Ծառուկյանի խոստացած կամավորական ջոկատի բացակայություններ Շուշիի մարտին։ Սա գուցե մի փոքր սիմվոլիկ, բայց իրականում սիմվոլիկ էլ չէ։ Եթե այդ ջոկատը պատրաստ լիներ Պաշտպանության բանակի հրամանատարի տրամադրության ներքո, կարծում եմ նա անհրաժեշտ պահին այդ ջոկատը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ կարող էր ուղարկել, որպեսզի նրանք օգնեն Շուշիի մոտ գործած մեր խմբին և ամրացնեն այդ խմբի հաղթանակը։ Բայց քանի որ ինչ-ինչ պատճառներով հրապարակային հայտարարություններին չհետևեց գործողություն, չգիտեմ ինչ պատճառով, ասենք ինչպես է լինում, որ հրապարակային հայտարարվում է, կամ ամուֆլաժ նիվանները ցուցադրվում են, վիլիսները ցուցադրվում են, բայց հետո ոչ մի բան չի լինում, սրա մեջ կարա դավաճանություն և դավադրություն լինի։ Ամեն դեպս վարկած է, որը արժանի է քննության։ Իսկ գուցե այդ նիվաները և վիլիսները և ջոկատները ոչ թե Շուշիում գործունեություն ծավալելու համար են ձևավորվել, այլ Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալելու համար են ձևավորվել։ Ամենայն դեպս, եթե այդպես է, այդ փաստը պետք է ստուգվի և արժանանա քրյա իրավական գնահատականի, ինչը իհարկե անպայման տեղի կունենա։ Այսքանը կարծես թե այլ բան չունի ասելու, հույս ունեմ, որ առաջի դրվագը ես կարողացա ճիշտ ներկայացնել։ Հարցը հետևյալն էր, որ եթե պատերազմը շարունակվեր, ըստ էության Ստեփանակերտը անպաշտպան էր, Ասկերանը անպաշտպան էր, Մարտունիում պաշտպանությունը շատ անկայուն էր և շատ մեծ էր հավանականությունը, և այդպիսին էր նաև գլխավոր շտաբի գնահատականը, Արցախի նախագահի գնահատականը, որ եթե չկանգնեցնենք, ըստ էության կամ Ասկերանով, կամ Մարտունիով մեր երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, նույնիսկ 6-րդ, 7-րդ պաշտպանական շրջանները կարող են հայտնվել շրջափակման մեջ։ Եվ այդ դեպքում հազարավոր զինվորներ, հազարավոր զինվորների կյանքը կհայտնվեր վտանգի տակ, ընդ որում առանց նկատի ունեմ ուրիշ բանա, երբ որ կա մարտական, ռազմական խնդիր և բնականաբար կյանքեր են վտանգվում, այլ բան է, երբ որ նրանք ուղղակի հայտնվում են շրջափակման մեջ և ռազմական առումով զրկվում են որևէ հեռանկարից։ Այդ է պատճառը, որ կայացվել է այդ չափազանց ցավալի որոշումը, և ելի եմ ասում, պատահական չէ, որ բազմաթիվ, ես դրանք ինձ ուղարկում են, ցույց են տալիս, դեպքեր ունենք, երբ որ առաջնագծի զինվորները ուղերձ են հղում, պաշտպանելով կայացված որոշումը, սա նրանից է, որ նրանք
գիտեն գնահատականը, գիտեն իրավիճակը եւ գիտեն ինչու եւ ինչ պայմաններում է այդ որոշումը կայացվել։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ։ Սրանում որ հաստատ չկասկածեք, լավ է։